ամեն ամսյա կտրվածքով իրականացում է շուկայի վերլուծություն, որը տեղադրվում է մեր կայքում։ Նշեմ, որ մեր կողմից արդեն իսկ ամփոփվել է հունվար և փետրվար ամիսները 24 թվականի, երկու դեպքում էլ ունենք բավականին դրական միտումներ, գործարքների աճեր և գործարքների և գնային որոշակի աճեր։ Նշեմ, որ հունվար ամսվա ընթացքում գրանցել ենք 16,394 իրավունքի պետական գրանցում։ Կուզեին մի փոքր անդրադարձանել, շեշտադրել հենց փետրվար ամիսը, այստեղ գրանցել ենք վերջին 14 տարիների թերևս ամենաբարձր ցուցանիշը, թվով 21,159 իրավունքի պետական գրանցման գործարքին գրանցել։ Այստեղ նախորդ տարվա նկատմամբ ունենք 26.8% աճ, իսկ հունվար ամսվա նկատմամբ 29.1% աճ։ Ինչպես արդեն նշեցի, գրեթե բոլոր մարզերում, նաև Երևան քաղաքում գրանցել ենք բավականին աճեր գործարքների։ Եթե կարիքը կարող եմ մի փոքր մանրամասնել, մասնավորապես Երևան քաղաքում գրանցել ենք թվով 6226 իրավունքի պետական գրանցման գործարք, որը նախորդ փետրվար ամսվա նույն, այսինքն նախորդ տարվա նույն փետրվարի նկատմամբ աճել է 38.3% չափով, իսկ հունվարի նկատմամբ 23.4% չափով։ Մարզերից առավել ակտիվ կուզենային առանձնացնել հատկապես Կոտայքի մարզը, այստեղ ունենք 3437 իրավունքի պետական գրանցման գործարք, որը նախորդ տարվա նույն ժամանակահատվածի հետ աճել է 20.3% չափով, իսկ հունվարի նկատմամբ 30+% չափով։ Համեմատաբար պասիվ է եղել Վայոց ձորի մարզը, այստեղ գրանցել ենք 607 իրավունքի պետական գրանցման գործարք, սակայն ուզում եմ հավելեմ, որ թերևս 607 իրավունքի պետական գրանցման գործարք, սակայն այստեղ ևս կա աճ նախորդ տարվա հետ 30.8% չափով, իսկ հունվար ամսվա նկատմամբ 55+% չափով։ Եթե կարելի է հունվար փետրվարը միասին մեկ անգամ էլ կնշեք, որքան էր եւ փետրվարը հունվար ամսին գրանցել ենք 16,394 իրավունքի պետական գրանցման գործարք, իսկ փետրվարին 21,159 իրավունքի պետական գրանցման գործարք։ Եվ այս ակտիվությունը աշխատուկի շուկան ինչով է պայմանավորվել։ Իրականում շուկան դեռվս վերջին 2 տարիները, եթե մի փոքր հետ գնանք, անդրադառնանք, ապա վերջին 2 տարիներին, ու մոտավորապես սկսած 21-22 թվականից բավականին ակտիվ է դեռվս, և այդ ակտիվությունը պարբերաբար ունեցանք որոշակի այսպես փոփոխություններ, հա ամիսներ եղան, որ եղան մի փոքրիկ նվազումներ, նորից աճեր, այսինքն ակտիվությունը այնպես չի, որ հենց նոր եղա, վերջին 3-4 տարիներում այդ ակտիվությունը բավականին նկատելի է, և միտումները կարծես թե շարունակվում են։ Իսկ վերհանդել են պատճառները։ Պատճառները իրականում, տեսեք, եթե կա գործարքների աճ, մասնավորապես օտարման գործարքների աճ, հատկապես առուվաճառքը, բնականաբար դա հենց անմիջապես ուղիղ համատական է, այսինքն գնողունակ պահանջարկի աճ ենք նկատում, որի հիմքում էլ աճում են նաև գները, և դեռևս այդ միտումը շարունակվում է։ Շատ լավ։ Պիտի խնդրեմ նաև վերջին վարչարության այս փոփոխությանը անդրադառնանք, որ վարձակալության շուկայում կարծես ակտիվություն բերեց, այստեղ ինչ պատկեր ունենք։ Տեսեք, մինչ վարձակալությանը անցնելը, կուզեի մի փոքրիկ վիճակագրություն նաև ներկայացնել գործարքների մասով, հատկապես աճել են օտարման գործարքներից առուվաճարքի գործարքը, որը ամենակարևոր գործարքն է, այսինքն շուկան բնորոշող գործարքներից ամենակարևորը, գրանցել ենք 4700 առուվաճարքի գործարք հանրապետությունում, որը նախորդ տարվա հետ աճել է 30.3% չափով, հունվար ամսվա նկատմամբ 20.7% չափով։ Նմանատիպ հետաքրքիր պատկեր ունենք նաև վարձակալության շուկայի հետ կապված, ինչպես արդեն նշեցիք, օրենսդրական փոփոխությունների հիմքում այստեղ ևս նկատելի աճ եղավ, 24 թվականի փետրվարին գրանցել ենք 1380 վարձակալության գործարք, որը նախորդ տարվա նկատմամբ աճել է 26%-ով, իսկ հունվար ամսվա նկատմամբ 22.8% չափով։ Կարծում եմ, էլ ավելի շատ պիտի տեսնենք, քան նշեմ, այստեղ մի կարևոր պահ կա, կադաստրի կոմիտեն ոչ բոլոր վարձակալության գործարքներն են այսինքն գրանցում ստանում, սակայն այս օրենքի փոփոխության հետ կապված վստահ եմ նույնիսկ, որ էլ ավելի պիտի շատանա, այստեղ մի կարևոր մասը առանձնացնեմ, որ հիմնականում վարձակալության գործարքների մեծ քանակը բաժին են գնում հենց հասարակական նշանակության օբյեկտներին, չնայած որ մենք դեռ 22 թվականից բոլորս ականատես եղանք, թե ինչ կատարվեց վարձակալության շուկայում, վարձակալվում են մի շարք բնակարաններ, բայց բնակարանների դեպքում մեր թվերով աճ նկատելի չկար, բայց իրականում հակառակն էր։ Մարդը փաստացի երևում է։ Փաստացի բավականին մեծ աճեր կան։ Եթե առաջիկա ամեն ակտիվությունը կարծում եմ այո, պիտի լինի շարունակական։ Շատ լավ, շնորհակալ եմ, մենք դեռ հարցերով կշարունակենք խոսքը փոխանցել։